Արամ Խաչատրյան համերգասրահի բակում բարձրախոսներից հնչող երաժշտությունը հուշում է տանգոյի սիրահարներին գեղեցիկ երաժշտական երեկո է սպասվում։ Ներսում կրկերն արդեն թեժացել են, Encuentros խումբը հանդիսատեսին ժամադրության է հրավիրել տանգոյի հետ։ Դիրիժոր 85-ամյա Ալիսիա Թերզյանն է հենց նա է 40 տարի առաջ ստեղծել խումբը։ Ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի տնորենն ասում է, առիթ ունեցել են Թերզյանի ստեղծագործությունները կատարելու։ Այս համերգն էլ Հայաստանի և Արգենտինայի միջև մշակութային կապ ստեղծելու ևս մեկ առիթ է։ Լինելով տարածաշրջանով շատ ավելի հեռու, հաճախ չենք ունենում Արգենտինայից ժամանած արգենտինյան երաժշտություն մատուցող խումբ։ Ալիսիա Թերզյանը հանդիսատեսին պատմում է, իր խմբում Արգենտինայի լավագույն երաժիշտներն են հավաքված, կատարում են ամենաբարդ դասական ստեղծագործությունները, սակայն որոշել են Հայաստան կբերեն հենց տանգոն։ Խումբը Հայաստանը եկել Էդուարդ Էրնեկյանի հրավերով, ևս մեկ համերգ էլ ապրիլի 18-ին են ունենալու։ Այս համերգի ձևաչափային քանով էր հարմար, որ ներկայացված է տանգուն և երգի տեսքով, տանգուն և պարի տեսքով, և նաև հետևում քաղաքանկարներ են գեղեցիկ լինելու, այսինքն ինքը հենց Արգենտինան իր ողջ մայքով ներկայանալու է ֆեմից։ Հայաստանում ապրող հայերից Ալիսիա Թերզյանը շնորհակալ է, նրանք են, որ շարունակում են ապրեսնել համայն հայերի հայրենիքը։ Ինքն էլ որպես ցեղասպանությունից փրկվածների ժառանգ միշտ փորձել է բարձր պահել հայի պատիվը։ Բարդեմ ես, որ հայ ելալովս գրծած եմ հայրիկիս, մայրիկիս և մեծ մայրիկիս, ուզումը, որ ես պամենեի իմ երգիրիսը և Հայաստանի համար, գիտեմ, որ այսինքն մեծ մայրիկիս, մայրիկիս ոս է, մեր հետն են, բայց չեմ գիտեր ուր են, ձեզ մեջն են և մեր մեջն են։ Անիրապյան Հովանես Քյուրքչյան, Երկիրն Այսօր։